2022 թվականին Հայաստանում անցկացված մարդահամարի նախնական արդյունքները խիստ մտահոգիչ պատկեր են բացահայտել։ Սահմանամերձ բնակավայրերից մարդիկ հեռանում են։ Այսպես, Հայաստանի մշտական բնակչությունը կազմում է 2,932,731 մարդ։ 2011 թվականին Հայաստանում անցկացված մարդահամարի համեմատությամբ Հայաստանի Հանրապետությունում նվազել է ինչպես առկա, այնպես էլ մշտական բնակչության ցուցանիշը։ Նախնական արդյունքների համաձայն 2011 թվականի մարդահամարի համատությամբ առկաբնակչության թվականակի ցուցանիշը ըստ հաշվառման պահի նվազել է 182,333 մարդով, իսկ մշտական բնակչությանը 86,123 մարդով։ Ընդ որում առավելապես նվազել է գյուղական բնակչությունը 46,748 մարդով։ Խնդրահարույցը հատկապես սահմանամերձ դարձած համայնքներում տիրող պատկերն է։ 2011-ից 2022 թվականների ընթացքում Գեղարքունիքի մարզի բնակչությունը նվազել է մոտ 25,000-ով, որից 19,000-ը գյուղական համայնքներից, իսկ Սյունիքի մարզի բնակչությունը նվազել է 27,000-ով։